պետք։ Եկեք տեսնենք այս բոլոր բարեմաղթանքները իրականություն դարձնելու ինչ հնարավորություններ ունենք, չմոռանալով ամենակարևոր սկզբունքը։ Իսկ ամենակարևորը դա ոչ ոք մեզ չի օգնի, մենք պետք է ինքնուրույն մեր խնդիրները լուծենք։ Երկիրը ոչ մի լուրջ արդյունք չի ունենա, եթե չլինի այս կարգախոսը։ Հեսա ԱՄՆ նախագահի հետ հանդիպելու է մեր վարչապետը, հեսա Ռուսաստանի նախագահի հետ հանդիպելու է մեր վարչապետը։ Այս հանդիպումները ոչ մի լուրջ փոփոխության չեն բերելու։ Այն փոքր օգուտն էլ, որ կարող են տալ, չարժի նրանց վրա ծախսված ժամանակը, էներգիան, հույսով լինելը, իսկ հետո հիասթափվելը։ Ոչ ոք ոչ ոքի հենց այնպես լավություն չի անում։ Ամեն ինչ շահի հաշվարկով է, մանավանդ միջպետական հարաբերություններում։ Եթե դու մի բան օգնության ձևով ստանում ես, ուրեմն պատրաստ եղիր, որ դրա դիմաց ինչ-որ բան պահանջելու են։